Հիսուս, մեջքս ցավեց, արա։ Առավոտ ա դզեց։ Բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք իմ գյուղը ու ժողովուրդը սոված սատկում է, ոչ ջոգեցիկ, բայց պետք է գնանք մեր ընկերոջ մոտ մի վայրկյան։ Լայք է դրեք, բան ժողովրդագրվեք ալիքին, քանի որ էդի մոտիվացնում է ինձ ավելի շատ։ Տուկ, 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 կարելի է։ Նոր ա զարթնում։ Ես եմ այդ տղա։ Բարևներ, բարևներ։ Քնած էիր, հա։ Հա, դե այսօր որոշեցի մի քիչ ուշ զարթնել, երազիս մեջ էն օրվա գյուղապետի պրամն էի տեսել, որ երգում է ես մուկիկն է պույ պույ։ Հա, այդ տղա հանկարծ իրա մոտ տես բաներ չխոսես, երեկ իմացել ա, որ վրեն կայֆավատ ընկել էդ պավ։ Ջոգիր, հանկարծ չխոսես, հանկարծ չխոսես։ Լավ, հիշ։ Արի գնանք կռնենք գործին։ Հա, Գյուղապետը ասեց կռնենց, հետո միանաք ինձ։ Հա, դե ոնց որ միշտ էլի, դու ես, դու են երկուսը, չէ, քո տան հետևինն ու էլ մի հատը, ես էլ մեծն ու էլ մի հատը։ Ոտ, կարճ վերցնում ենք մեր մատիգան, գյուղապետը ասեց ուտելիքները ստանենք իրան։ Հա։ Կարանք վեր։ Ու ասեց աշխատավարձներս բարձրացնում ա։ Ինձ 30 իզումրուդ, քեզ Չէ։ մի ստակ։ Ոնց որ թե ասել ա բարձրացնում ա, բայց մի քիչ սխալ ես հասկացել։ Ես երեկ իրան հասել եմ, ինքը ասել է իշքան ա, երկուսս էլ մի ստակ ենք ստանում աշխատավարձ։ Չգիտեմ ինչով ա պայմանավորված, պրինցիպի իրան կհարցնենք արդեն։ Ժողովուրդս չասեք, խի ես այդքան վերցրել, միանգամից կտանեմ կտամ գյուղապետին էլի։ Բայց մի հատ խնդիր կա։ Գյուղապետի տանը մեծ սնդուկ չկա, չէ՞։ Նու իշքան որ գիտեմ, բայց գյուղապետը, նու ես մի քիչ, հա, մոռացել էի, գյուղապետը ասել ա, որ գնաս բժիշկի տանից երկու հատ սնդուկ բերես, իրա տունը դնես։ Հա, հեսա հենց վերջացնենք գործը կգնամ։ Հա, նու կարաս գնաս, հա, կակրած ուզում եմ գնամ բժիշկի մոտ, մի քիչ գլուխս ցավում ա, իրար հետ կգնանք, լավ։ Ահա։ Որ այս էլ ցանենք, այսենց, այսենց, այսենց։ Չեմ հասկանում ինչ էր երեկ կատարում գյուղապետի հետ։ Օ, ես էլ չգիտեմ։ Անհասկանալի բաներ էր խոսում։ Вообще ցնդվել ա մեր գյուղապետը, ձեռից գնում ա։ Շուտ պետք ա մի ճար անենք։ Մեղք ա այդ տղեն, է։ Արա, ուտում եմ։ Անց հավաքենք։ Գիտես երեկ ինչ էր կանչել ասում գիշերվա հազարին։ Եվ։ Ասում էր Վալոդը որ գնաց, որոշել եմ Վալոդին հետ բերեմ կամ Վալոդին հետ բերեմ։ Չգիտեմ, What? ինչ-որ անհասկանալի բաներ։ Ոչինչ, հենց որ ինքը մի քիչ վատ ա լինում, աշխատի իրա հետ, ոնց ասեմ, չշփվես, ոտ։ Թե չէ միամիտ կարող ա աչքի ճնգնես, քեզի գյուղից հանի վտարի։ Ասի, всё, դու պետք ա գնաս ստեղից, չգաս էլ, вообще։ Ну, պրինցիպի, որ մեկն էր իմ ագարոդը։ Ես այսի, ասի մի քիչ օգնեմ։ Դե մեծի գործով շատ-շատ ես տանջվում։ Ну, այդքան էլ չեմ տանջվում։ Ինձ դուր ա գալիս իմ գործը։ Էս թազը Ախ, արա, ինգա ջրի մեջ արա, էս ինչ։ Ինչ։ Էս թազը Էս շուտվանից ունեի։ Քեզ է խորհուրդ կտամ, ալմազնի մատիկը։ Գինը ասեմ, որ հավաքես առնես։ Հա։ Գինը, նայ, քաղաքում գնացել ես, հեչ քաղաք։ Հա։ Քաղաքում գինը մի ստակ ա, բայց ես ուզում եմ նեզերիտից առնեմ երկու ստակ ա իզուբրուդ։ Երկու ստակ իզուբրուդ ա գինը, հա։ Դրե հոր գներն են կպցրել։ Օ, կռռակադիլներ։ Բայց դե, ես որոշել եմ պետք ա, նու, ալմազնի մատիգայից գոհ եմ, նես չի վատ մատիգա, բայց դե։ Էսի ցանում ենք սենց։ Если что, կարանք մի քիչ ուտենք։ Լավ, մոտիկ։ Ասա։ Ինչ ա եղել։ Էդ ինչ ա եղել։ Թունավորվեցի։ Արի գյուղապետի տան մոտ կացեմ, ինչ ա եղել։ Էն ո՞վ ա։ Էդ եմ ասում։ Թազա մարդ ենք ստացել։ Չգիտեմ։ Ոնց որ ապրանք լինի։ Լավ, քել գնանք բժշկի մոտ նոր էլի։ Նու, արի, արի բժշկի մոտ գնանք։ Բժիշկ, բժիշկ, եկ մեր, հա, բժիշկը ստե։ Բժիշկ ջան, բարևներ, բարևներ։ Արի, Five Дан ջան։ Բարև, բարև։ Բժիշկ, գյուղապետը ասել է երկու հատ սունդուկ տանենք։ Կլինի, չէ՞։ Հա, հա, տարեք։ Նու, մեկը ես կտանեմ, մեկը դու։ Մի հատ տեից վերցրա։ Շիշ ծոներ արա։ Ոյ։ Ոյ, արա։ Ինչ գնա այդ տղա, ծանր է, չես ճոգում։ Գնա, գնա, գնա։ Դու բացեմ գնամ։ Այ տղա, մի վայրկյան չի կամ դուռը բացի։ Գնա, գնա, գնա։ Կամաց չեն գնես, այ տղա։ Կամաց։ Արա, էս ինչ ծանր արա։ Չեմ կարող։ Տեսել ես, մեջը բան չկար, չէ՞։ Չէ։ Այս գյուղապետի տունը լավ էլ մոտիկ է։ Արի, արի, օգնեմ քոնը, արի, բռնել եմ, բռնեմ, բռնել, բռնել եմ։ Ալավ թողում եմ, գնա։ Ժամացույցը ինքը, ես էլ ունեմ տենց ժամացույց։ Արի, արի, արի դուռը բացի, քոնը մի քիչ թեթև է։ Նու ես էլ կարամ բացեմ, վсё, մտի։ Այ գյուղապետ մի օր ինձ ինֆարկտի ես հասցնելու։ Էսի ուր դե դնեմ։ Էդ վերջը դրեք։ Այստեղ դիր։ Կողը դիր, քիպ, քիպ կողը դիր։ Վсё, 1000 բանը դրել ենք։ Նախ, բարև գյուղապետ։ Բարև գյուղապետ։ Բարևներ, բարևներ։ Մկնիկ, դզվել ես։ Ինչ ասիր։ Ես բան ասի։ Չէ, չէ, հաստատ։ Քեզ թվաց, գյուղապետ ջան, քեզ թվաց։ Ինչ էս ո՞վ է։ Մեր նոր անդամն է։ Ալավ հետի հեչ, հələ բեր վեշերը դնենք ստեղ, դու պրինցիպի։ Որովհետև մեզի Ա, գյուղապետ ասել էր, որ մեզ պետքա բան աշխատավարձ տաս։ Կտա էլի, սպասի։ Սպասի։ Ա, հիմա ասա, մեր աշխատավարձները ուր արա։ Տալիս եմ, տալիս եմ, մի կորա։ Բա, որտեղից պետքա վերցնեմ, էստեղից։ Ահա։ Օ, ոնց որ ասել էիր, մի ստակ ինձ, մի ստակ բան, 5 դոնչիկին։ Օ, точно, չէ՞։ Հա, հա։ Ուղղակի մեր քաղաքապետը որոշեց, որ աշխատավորները պետքա շատ գումար ստանան։ Հա, ես գիտեմ։ Աշկես ինքը ասել է մարդը երկու ստակ, դու բռնել ես, մեկը պահել ես քեզ, հա? Տենց, հա։ Չէ, չէ, այ տղա։ Ես ուրիշի փողը չեմ ուտում։ Գյուղապետ, քեզ մի հարց կարելի է։ Նու, Կարանք մի ասա։ քանի հարց տանք էս նորեկին։ Հա, հա, տվեք։ Մի վայրկյան, հələ ինքն գնա, չաղացել է։ Էս կոմանի, առաջինը ես եմ, այ չինգա չինգանենք։ Չինգա, չինգա։ Կարվար, դե գնայինք։ Գյուղացի, բարև։ Բարև, բարև։ Էս, նախ, սկսենք։ Անունդ ի՞նչ է։ Գագո։ Գագո։ Արմոտիկ լը։ Գագոն ո՞րն է։ Գագոն ո՞րն է։ Ավետի հեչ, քանի տարեկան ես դու։ 13։ Խաբում է, նախ խաբում է։ Դեմքն է, 60 աստ մարդ է։ Չէ, լուրջ ասա։ Ես կատակասեր եմ։ Էդից գացի, քանի տարեկան ես։ 38։ Պրինցիպի լավ է, Վալոդը իշկան էր։ Իսկ գիտես, Վալոդը նույն տարիքին էր։ Դու մեր Վալոդը թե ես։ Վալոդ դու ես։ Այ տղա, ասում եմ, Գագո է անունս, Գագո։ Մի հատ կգաս։ Ասա։ Կասկածելի ա թվում, կարող ա Վալոդն ա կերպարանափոխվել։ Չէ, այ տղա, տենց չի։ Բայց հələ մի վայրկյան։ Ասում ես, որ ամսին ես ծնվել։ Հուլիսի 11-ին։ Վալոդն էլ էր այդ օրը։ Կարող է էսի զույգ ախպերն ա։ Չգիտեմ։ Այ կռակած էլ կարող է Վալոդի զույգ ախպերն ես։ Որ ասես ինչ Վալոդ, կասեմ։ Ինչ աներ այդ Վալոդը։ Մամիկոնյան։ Մամիկոնյան Վալոդ, քեզ ինչ ասում։ Էդ իմ ախպերն ա։ Հը մի վայրկյան, Վալոդը ապրում էր այն տունը։ Ինքը գնաց քաղաք ծնողների մոտ։ Հա, գիտեմ, ես էլ եկել եմ իրա տունը ապրեմ։ Զույգ ախպերն ես։ Դենաս ինքը Վալոդի պես բարի ա։ Հələ արի փորձենք։ Հիմա գնում ես ու ասում ես մի հատ, նու վիրավորի մի հատ, հələ տենանք քեզ ինչ կանի։ Դու դեբիլ ես, հա։ Է, չի կարելի վիրավորել, Վալոդին կասեմ։ Օպ, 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 Վալոդը մեր ախպերն ա, չի կարի, չի կարի։ Տեսար, Վալոդի պես բարի է, որ ասում եմ։ Տեսար, բայց որ բարի չլիներ, գիտես ինչ կաներ։ Կուզես ցույց տամ։ Պատկերացնենք, ես ժիծելն եմ։ Լավ է, լավ է, Ես ժիծելն եմ, արի, փորձում ենք, կանգնած եմ։ Դու դեբիլ ես։ Է, դեբիլը դու ես։ Լավ, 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 լավ։ Այսպես կծեծեր։ Ժիծել ջան, քո հետ չէր դեբիլ, փորձում էինք։ Ոտ։ Հետո էլ ինչ էի ուզում հարցնեի։ Ինչքան վաղ ես ապրելու ստեղ։ Մինչև Վալոդը գա։ Իսկ Ախ։ Վալոդը ե՞րբ կգա։ Չգիտեմ։ Երևի գնացել է հանգստանը, հա։ Չէ, ուղղակի մի քիչ հիվանդ է։ Ուզում էր հետս գար, էն էլ չկարացավ։ Տարօրինակ է։ Արի գնանք Վալոդի տան մոտ։ Հեն։ Գալիս ես։ Չէ, չէ, չգնանք հանկարծ։ Խի։ Անակնկալը կփչանա։ Մենք չենք սիրում անակնկալներ։ Five done, five done։ Ես ասում եմ անակնկալը կփչանա, այսինքն վազանք։ Ինչ անակնկալ, ինչ անակնկալ, ինչ անակնկալ։ Վալոդ, Վալոդ, Վալոդն ա եկել։ Վալոդ։ Այ կռակաձիլ ես, ուր էր։ Գնաց, տեսար։ Լուրջ եմ ասում, գնաց։ Ինքը իր տունն ա, մտիդ կտենաս։ Հələ մի րոպե օշկից տրորենք։ Ու չէ, լուրջ եմ ասում, տունն ա։ Լուրջ։ Հետի աշկի տա թվացը, նայ։ Վալոդ, այ տղա, ես ոնց ես եկել, կարոտել էի։ Բա ես ոնց էի ձեզի կարոտել, իմ դրուկներ։ Ինչ էր։ Մի քիչ հիվանդ եմ։ Հա, ինչ էիր ասում։ Ասում եմ, ոնց եմ ձեզ կարոտել, իմ դրուկներ։ Ա, դրուկ։ Ռուսերեն խոսալ ես սովորել, հա։ Հա, էլի։ Դե, գնացի։ Բժիշկ, գիտես ով ա հետ եկել, Վալոդիկը։ Լուրջ ես ասում։ Հա, հա, լուրջ եմ ասում, կարաս գնաս Վալոդին տենես։ Հետ ա եկել, այդ կռակաձիլը մեզի ասում էր գնալու եմ, էլ չգամ, բայց մեզ խաբում էր։ Կարոչի, ես գնամ գյուղապետին ասեմ։ Գյուղապետ, գյուղապետ, արի, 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 արի։ Գյուղապետ, հա, էս ես։ Գյուղապետ, գիտես չէ, ես կռակաձիլի աղբերը ճիշտ էր էսի ասում։ Անակնկալ ա, Վալոդիկը հետ ա եկել։ Լուրջ ես ասում։ Տո, հա, լուրջ եմ ասում, կարաս գնաս տենաս։ Կարոչի, ժողովուրդ, էս ինչ ուրախ բան եղավ։ Բայց դու տարօրինակ մարդ ես, մարդ արարած։ Կարոչի, ես գնամ, Five John ջան, գալիս ես, գնանք քո տուն։ Արի։ Արի, արի, արի։ Դու դուռդ բաց։ Ոտ։ Բացի, բացի, բացի։ Ա, բանալիով էր։ Կարամ չէ նստեմ կռավատիդ։ Նստի։ Կարոչի, ժողովուրդս, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք կհանդիպենք մյուս ուրախ վիդեոում։